Աղջիկներ ջան, ահա վերջապես ես վերցրեցի իմ բարձերը, մեր օրթոպեդիկ բարձերն են, որոնց մեջ լցված է հնդկաձավարի գրեչկայի թեփ, որը շատ-շատ օգտակար է հանգիստ քնի համար, ինքը նպաստում է հանգիստ քնին, և ամենակարևորը, որ այս բարձերով, ուրեմն տեսեք, ես գլուխը ճիշտ ֆիքսելու դեպքում ինքը ողնաշարը շատ ուղիղ է պահում քնած դիրքում և վերացնում է մեջքի ցավերը։ Շատ-շատ աղջիկներ ու կանայք օգտվել են բավականին երկար ժամանակ, և իրենց խորհրդով եմ ես սա նույնպես վերցրել, քանի որ ինքս ունեմ ողնաշարի ցավեր, որոշեցի վերցնեմ իմ ամուսնուս համար։ Ճիշտ է, ինքը շատ ծանր է, մոտ մի բարձը ոնց որ թե կիլո 800 գրամ է, 2 կիլոյին մոտ, բավականին ծանր է, ինքը սենց խշխշում է, տեսեք հատիկները, այս խշխշոցը սկզբի համար կարծում եմ մի քիչ անսովոր կլինի, բայց կսովորենք, տեսեք, ահա, չափսը 40-60-ի վրա սովորական ստանդարտ չափը, հիմա ես փորձեմ բացեմ, որպեսզի մեջը տեսնենք, թե ինչ կա։ Տեսեք, աղջիկներ ջան, ինչ հավես է, ես ընդամենը ցեպը բացեցի, և հնդկաձավարի վրայի, տեսեք, ոնց որ հնդկաձավարի վրայի հենց կեղևներն են, նայեք, մենք ունենք նաև այս նույնից աթոռների համար նախատեսված դմփիկներ, դրանցից մենք ունենք ևս երկուսը, մեքենայի մեջ ենք դրել, այսպես աղջիկներ ջան, իրա մեջ ամբողջովին, եթե օրինակ տվյալ բարձը ձեզ համար շատ բարձր կլինի, հա, կարող եք բացել, մեջից հանել և երեքը սարքել երկու, օրինակ ես ինքս մտադրվել եմ, որպես ես երկուսի մեջից մի քիչ հանեմ և մի հատ պուճուրիկ, շատ պուճուրիկ բարձ սրանցով սարքեմ տղայիս համար։ Այսպես աղջիկներ ջան, կարծում եմ կսովորենք սրա վրա քնել, և երբ որ անցնի մի որոշ ժամանակ և ես զգամ տարբերություն այս բարձերից, անպայման ես ձեր հետ նորից կկիսվեմ, այսքանը։